Այս նախազգուշացումներից շատերի մեջ ընդհանուր մի բան կա, մի կանոն, մի շտապեք։ Շտապելուց քիչ բան կշահեք և շատ կկորցնեք։ Կրիպտո աշխարհում ֆոմո կոչվող մի գաղափար կա, ինչը նշանակում է բաց թողնելու վախ։ Զգուշացեք ֆոմոից, այն գրեթե միշտ արհեստական խապկանք է, որպեսզի ձեզ շտապեցնի և ստիպի որ վատ որոշումներ կայացնել։ Եթե ձեր որոշումը, որին հանգում եք, բաց թողնելու վախից սրտված, մեկ օրից կամ շաբաթից ձեզ գրավիչ չտվա, հավանաբար այն նաև այս պահին կայացնելու ամենալավ որոշումը չէ։ Եղեք հանգիստ և շարժվեք հանդարտ տեմպերով։ Երբ ձեզ շտապեցնում են, հարկավոր է ձեր ներքին թագնապը լրացնել։ ՖՈՄՕ-ի հիմնական դժվարությունը կապված է ինքներդ ձեզ շտապեցնելու հետ։ Եղեք կարգապահ և մի ընկեք ուրիշների արածների ազդեցության տակ։ Թրենդի հետևորդ լինելը հազվադեպ է լավ բանի հանգեցնում։